Սոֆի Դևոյան կրծերը ամենաքննարկված, երբեմն նաև քննադատված հայ հայտնիներից է։ Հարկ է նշել, որ պարուհին ինքն է հիմք ստեղծում խոսակցությունների համար։ Նկատելով, որ իր անձնական կյանքը հետաքրքրում է շատերին, նա երբեմն ակնարկներ է անում բաժանության ու դժվարությունների մասին, հետո հերքում դրանք ու հայտնում, որ երջանիկ է։ Օրեր առաջ նրա հետևորդներից մեկը հարցրել էր. «Երբ կյանքումդ պրոբլեմներ կան, ի՞նչ անել ծրվելու համար»։ Սոֆիի պատասխանը հետևյալն էր. «Երբ իմ կյանքում պրոբլեմներ են լինում, ես չեմ անում ոչինչ ծրվելու համար այդ մտքերից. Նեղվում եմ, լացում եմ, հանգստանում եմ ու սկսում եմ լուծումներ մանգալ, որովհետև աշխարհում ամեն իրավիճակ ունի առնվազն մի քանի ելք»։